ունենք հատուկության ծառայություն, ունենք ազգային անվտանգության ծառայություն, ունենք հնչական կոմիտե, ունենք հարկային համակցային գործերով քննիչները բան, ունենք դրան գումարած դատախազություն։ Հատուկ ունենք նաև դրան գումարած 190-րդ հոդված քրեական դատավարությունը, որը ենթադրում է, որ գլխավոր դատախազը կարող է իրավասությունների հարցը ինքնուրույնաբար լուծել։ Իհարկե օգուտ հատուկ հնչական ծառայության։ Բայց այստեղ խնդիր է գալու, թե ինչու են մեզ այդ կան մարմիններ պետք, և այդ բոլորի մեջ ինչու ոչ մեկը չկա, որը բացառապես քննում է կոռուպցիոն գործերը։ Այսինքն, ոչ միայն իթիվս այլ գործերի քննում է կոռուպցիոն գործերը, այլ բացառապես կոռուպցիոն գործերով է քննում, կոռուպցիոն գործերն է քննում։ Կասեն ընդդիմադիները, որ դա ավելի ճիշտ այս արգումենտին ընդդիմացողները կասեն, որ սա հատուկ հնչական ծառայությունը, բայց հատուկ հնչական ծառայությունը քննում է պետական պաշտոնատար անձանց հետ կապված ցանկացած հանցագործություն, հա, ոչ միայն, ոչ թե հենց կոնկրետ կոռուպցիոն հանցագործությունները։ Ու այստեղ մի աբսուրդ եւս ես ներկայացնեմ, տեսեք, ազդարարները համարվում են կոռուպցիան բացահայտելու համար, վերհանելու համար լավագույն սուբյեկտներից մեկ, հա, ընդունված է դա, նոր բան չենք ասում։ Բայց եթե ազդարարների հանդեպ ինչ-որ սպառնալիք բան է հնչում, հա, այդ ունենք քրեական օրենսգրքում մենք երկու հանցակազմ, երկու հոդված, ու դրա քննությունը, նախաքննությունը կատարում է քննչական կոմիտե։ Ինչու՞ ամ ընդհանրապես ինչով պայմանավորված քննչական կոմիտեի գործան իմաստը, հա, եթե ավելի խորը գնանք, մենք ունենք ռեսուրսների խնդիր, եւ այդ ռեսուրսները պետք է արդյունավետ օրենք ծախսվեն, եւ մեկ մարմին լինի, որը բացառապես կզբաղվի կոռուպցիոն գործերի քննությամբ։ Մենք առաջարկում ենք դա լինի հատուկ քննչական ծառայությունը, որը տարիներ վեր զբաղվում է կոռուպցիոն գործունեությամբ, կոռուպցիայի քննությամբ, կներեք։ Ու այստեղ շատ կարևոր մեկ բան։ Երեք գործառույթները պետք է համախմբված լինեն այդ մարմինի համար. հետաքննություն, նախաքննություն, նաև օպերատիվ հետախուզական գործունեություն։ Իսկ օպերատիվ հետախուզական գործունեությունը տարիներ վեր հատուկ քննչական ծառայությունը չուներ։ Մեկ բան եւս կապված միասնական մասնագիտացված մարմնի հետ, որ մենք ցանկանում ենք խոսել, դա պետք է լինեն լիարժեք եւ արդյունավետ մեխանիզմներ, որպեսզի քննիչները լինեն լիարժեք անկախ իրենց գործերը քննելիս, հա, լինեն արդյունավետ վերտիկալ մեխանիզմներ, որ չլինի ոչ մի միջամտում քննիչի կողմից օբյեկտիվորեն ու արդարացի նախաքննության իրականացման համար։ Այստեղ պետք է դրվեն այդ գործիքները եւ այդ մեխանիզմները։ Իդեպ, այս ինչ որ մենք ասում ենք, բոլորը այս կամ այն կերպ վերաբերվում են տնտեսական համագործակցության եւ զարգացման կազմակերպության Հայաստանի վերաբերյալ զեկույցի ռեկոմենդացիաներին 21-ից 24-րդ ռեկոմենդացիաների տակ են գնում։ Այսինքն մենք ասում ենք այն, ինչը որ արդեն իսկ նաեւ միջազգային մեր գործընկերներն են մեզ խորհրդալու, որ իրականացնենք, եւ մենք այստեղ դիսոնանսի մեջ չեն գտնվում այդ առումով։ Մեկ բան եւս, որ ցանկանայինք նշել այս բլոկի տակ, դա բնականաբար անձատ leadership-ի, առաջնորդների, առաջնորդության մասին է, եւ այն մարդիկ, ովքեր պետք է զբաղվեն համապատասխան ենթաբաժինների կամ բաժինների առաջնորդությամբ, նրանք պետք է ընտրվեն թափանցիկ կարգով և ըստ արժանիքների հիման վրա լինի ընտրությունը, ու մարդկանց համար հասանելի տեսանելի լինի, որ իսկապես ընտրվում են, նշանակվում են այնպիսի մարդիկ, ովքեր ունեն արժանիքներ այդ ոլորտում, և այդ ոչ գործընթացը պետք է լինի թափանցիկ։ Ու ամենից կարևորը՝ պատշաճ ֆինանսավորում։ Ընդհանրապես ցանկացած մասնագիտացված հակակոռուպցիոն մարմնի դա ուզում է լինի իրապատ, ուզում է լինի բազմաֆունկցիոնալ կամ կանխարգելիչ, միշտ անկախության համար երեք չափանիշ է առաջ բերվում միջազգային հակակոռուպցիոն գրական մասնագիտական գրականության մեջ։ Դա ինստիտուցիոնալ անկախությունն է, դա ֆունկցիոնալ անկախությունն է, ու դա ֆինանսական անկախությունն է։ Ֆինանսները հիմքերի հիմքն են ցանկացած հակակոռուպցիոն մարմնի գործունեության, արդյունավետ գործունեության համար։ Կրկին այստեղ կարող ենք անդրադառնալ, թե ինչու մենք ունենք այդքան շատ իրապամաններ եւ քննչական կոմիտե ունենք, որը բոլորս գիտենք, թե երբ ստեղծվեց ու ինչի համար ստեղծվեց, հա, իհարկե սրա վրա շեշտը չենք տանում, բայց սա ուղղակի մի օրինակ է, որ պետք է ֆինանսները, այս առումը պետական ռեսուրսները օգտագործվեն արդյունավետ եւ evidence-based լինի ամեն քաղաքականություն, այսինքն ապահովությունների վրա իմնաց։ Օրինակի համար մենք այսօրվա դրությամբ գիտենք, թե
հատուկ քնչական ծառայության կողմից մեկ կոռուպցիոն գործի բացահայտումը ինչքան է նստում պետության վրա, գումարային տեսքով։ Չգիտեք։ Մենք գիտենք, թե քնչական կոմիտեի համար ինչքան է նստում մեկ գործը բացահայտել, չգիտեք։ Բայց այդ ամենը մենք պետք է իմանանք, պետք է կատարենք ուսումնասիրություններ եւ հասկանանք, որ մարմինն է, որ ավելի թանկ է նստում հարկատուների վրա, որը ավելի քիչ։ Ու դրա հետ կապված ալ կատարենք մեր վերլուծությունները։ Սրանք լուրջ հարցեր են, որոնք պետք է պետական պատասխան կառուցները հանձնել։ Երկրորդ բլոկը այս ենթաբլոկը ավելի ճիշտ այս առաջարկությունների տակ, դա կոռուպցիոն հանցագործությունների ցանկին է վերաբերվում։ Ու քիչ աբսուրդային է իրավիճակը, որտեղ կոռուպցիոն հանցագործությունների ցանկը հաստատված է գլխավոր դատախազի հրաման վաղթան կրկին այս երևույթը շարունակվում է տարիների վեր։ Ինչով է սա բան։ Սա ուղղակի ճիշտ չէ, ոչ թե բաց, այլ սա ճիշտ չէ։ Պետք է այդ ցանկը կազմված լինի եւ ներկայացված լինի քրեական օրենքում, նախատեսված լինի քրեական օրենքի մեջ եւ ոչ թե գլխավոր դատախազի հրամանով, ով կարող է ամբողջովին այդ իրավասյունը ունի փոխել, երբ ցանկանա։ Ճիշտ չէ՞։ Երրորդ խնդիրը իրավապահ բլոկի տակ, դա ակտիվների, դա կնայք համագործակցության համաձայնագրերի ներդնումն է, որը նաև կրկին փուլ տվեք մեկ անգամ այս կրկնությամբ, հանձնարարական է հանդիստանում տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպության կողմից 22-րդ հանձնարարականի մեջ դառնալուց, ու դա վերաբերվում է նրանց, որ պետք է ըստ էության հետևալն այդ առաջարկությունը, պետությունը պետք է ամեն ինչ անի, որպեսի հեշտացնի նաև իր գործը կոռուպցիայի բացահայտման ու ամենից կարևորը ակտիվների վերադարձման համար, հա, գողացված ակտիվների։ Դրա համար պետք է այս կա այս գործիքը, որը կոչվում է plea bargain agreement, այսինքն այդ համաձայնագրերը, երբ որ ավելի նվազ հանցագործություն կատարած անձանց համար համապատասխան իրավապահ մարմինը մտնում է կոնտակտի մեջ եւ խոստանում է, օրինակ, համար պատասխանատվությունից խուսափում, եթե նա ավելի լավ համագործակցի, ու դրա ավելի շատ տարբերակներն են, բայց սա նշված է մեր միջազգային գործընկերների կողմից եւ մենք նույնպես գտնում ենք, որ սրա վրա պետք է շատ լուրջ ազդեցություն դարձնել։ Հիմա ամենից կարևորներից մեկը դա ակտիվների վերադարձն է։ Ուրեմն 2004-ից 2013 թվականների ընթացքում ըստ Global Financial Integrity կազմակերպության Հայաստանից արտահանվել է մոտավորապես ապօրինի ձեռքի մոտավորապես 10 միլիարդ դոլարի չափ ակտիվներ։ 10 միլիարդ 2004-ից 2013 թվականների 13 թվականների ընթացքում 13-ից 17-ը 18-ը դեռևս չկան թվեր, բայց կարող ենք պատկերացնել, թե այդ ընթացքում ինչ կան ավել եղել։ Իհարկե դա սպեկուլատիվ կլինի, բայց փաստայինն է, որ 10 միլիարդ արդեն արտահանվել է։ Ոնց անել, որ այդ հալանված գումարները հետ բերեն։ Դա կոչվում է ակտիվների վերադարձ։ Սրա հետ կապված առաջարկին պետք է ունենալ քաղաքականություն պետության կողմից, մշակված, որը կրկին պետք է լինի փաստերի վրա հիմնված։ Ապացուցա հեն լինի, evidence-based լինի։ Ու դրա հետ կապված մեր կազմակերպությունը մենք առաջարկում ենք երկու բան, հա։ Բայց միչև դա ուղղակի նշեմ ևս երկու բան։ Առաջի հերթին ընդունված է համարել ու փաստերն է դայն ցույց տալի, երբ որ ցանկացած պետություն, երբ որ ցանկանում է այլ երկրներից գողացված ակտիվները վերադարձնել, դա ինքը շատ երկար process է եւ շատ բարդ գործընթաց է։ Երկրորդ տարբերակներ կա, որ դա ներսում են փորձում հիմնական շեշտը դնել ներսում կութալանված ակտիվների արագ վերադարձման վրա։ Այստեղ բացայեմ, որ պետք է պետությունը ունենա միասնական մշակված քաղաքականություն, նաև մենք կարծում ենք, որ կարող են ներդնել այսպիսի մեխանիզմ, որը կունենա հետևալ տեսքը։ Ենթադրենք 2000-ից 2018 թվականի ընթացքում ինչ գործարք տեղի ունեցել, որը ինչ-որ մի պայմանական թիվ է անցել շենից, հա, ենթադրենք 100 միլիոն դրամից ավել տեղի ունեցած գործարքների առնչությամբ, պետք է քաղաքացիները անձինք վերեն ներկայացնեն ապացույցներ դրանց օրինականության մասին։ Եթե դրանց օրինականությունը իրենք չեն կարողանում ներկայացնել, ապա այդ հիմքով գլխավոր դատախազությունը մտնում է դատարան եւ հետ է պահանջում այդ ակտիվները։ Սրա առնչությամբ առաջարկում ենք երկու հիմնական ինստիտուտ ներդնել, դա ուղիղ բռնագրավումը հոգուտ պետության քաղաքացիական օրենսգրքում, ինչպես նաև
ինչպես նաև սահմանված գործակների մասին հայտարարագիր չներկայացնելը։ Սա կապված է նրա հետ, ինչ որ առաջարկեցիք։ Այսինքն, թե 2018 թվականում ենթադրենք, ես 200 միլիոն դրամից ավել գործարք եմ կատարել, ու դրա մասին ես չեմ ներկայացնում համապատասխան կառույցին իմ ապացույցները, չեմ հայտնում, չեմ ներկայացնում, այս հիմքով ես ենթարկում եմ պատասխանատվության։ Բայց եթե ես ներկայացնում եմ այդ ամենապատասխանները եւ երևում է, որ այդտեղ ամեն ինչ նորմալ է, խնդիր չկա։ Եթե երևում է, որ ես չեմ կարողանում ապացույցներով չի հիմնավորվում, որ այդ գույքերը օրինական են, այդ դեպքում արդեն քրեական գործ չի արվում, պարզապես գլխավոր դատախազը այդ հիմքով տանում է այդ քաղաքացիական արդեն դատավարության կարգով եւ այդ ակտիվները պահանջում է ռոքու պետություն։ Ու դրանից բացի երկու կարևոր հանգամանք եւս, դա պետք է լինի մարմին, որը զբաղվի առաջերտին ակտիվների որոնողական աշխատանքներով, թե որ ակտիվները, որ երկրներում են գտնվում, ագողանում, օֆշորային հայտնի սկանդալները բոլորը սպիտակ դրսել են, եւ երկրորդը պետք է լինի մեկ մարմին եւս, կարող է նույն մարմինը լինել, որը պետք է զբաղվի արդեն իսկ ետբերված ակտիվների կառավարմամբ։ Դա լավագույն փորձն է, որովհետեւ եթե ակտիվները հետ են գրում, այդ ակտիվները չպետք է ընդհանրապես դրամը չի ցանկանում ճախճանալ, պետք է այդ ակտիվները աշխատեն, որպեսզի դրանից ավելի շատ օգուտ բերվի պետության եւ պետական ռեսուրսները ավելի լավ օգտագործեն։ Ու մյուս բլոկը ներողություն, իրավապահի տակ դա ազդարարման համակարգն է։ Նայեք, ազդարարման համակարգում մենք ունենք մի շարք դերություններ։ Առաջինը դա նաեւ, որ մասնավոր հատվածի ազդարարները չեն ենթարկվում պաշտպանության։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը աշխատում է ինչ-որ մի ՍՊ-ում, որը գերիշխող դիրք ունի շուկայի մեջ, ու տեսնում է, որ ակնհայտ ապօրինություն է տեղի ունենում իրեն կազմակերպության ներսում, իսկ մենք ունենք նաև մասնավոր հատվածում կոռուպցիա հասկացությունը, ոչ միայն հանրային հատվածում, ինքը եթե ազդարարի այդ մասին, այսինքն տեղեկացնի այդ մասին, նա չի օգտվում այն նույն պաշտպանական ինստիտուցիոնալ ու կառուցակարգային միջոցներից, ինչ օգտվում է հանրային հատվածի ազդարարը։ Մասնավոր հատված, այսինքն ազդարարման պաշտպանությունից դուրս է մնացել, մասնավոր հատվածում ուղղակի ազդարարը չի կարող ունենալ ստեղծություն։ Եթե այդ ՍՊ-ն կամ ՓԲ-ն կամ ՊԲ-ն, որտեղ աշխատում է անձը, չի այդ կազմակերպությունը չի հանդիսանում գերիշխող դիրք ունեցող օրենքի կարգավորումներից, այդպես է դրսկան։ Երկրորդը, լրատվամիջոցներով ազդարարումը պաշտպանված չէ։ Մենք գիտենք, որ շատ դեպքերում քաղաքացիները ոչ միայն Հայաստանում, այլ ընդհանրապես ավելի շատ վստահություն ունեն լրատվամիջոցներին, քան թե իրավապահ արմենին, եւ շատ հաճախ իրանք հենց գնում են լրատվամիջոցների միջոցով են փորձում ազդարել վերհանրայց քննի, եկեք շատ հեռու չգնանք եւ հիշենք Watergate-ի սկանդալը Ամերիկայում եւ Deep Throat անձինը, որ համարվում էր FBI-ի փող տնորենը, ով որ հենց լրատվամիջոցների միջոցով ազդարարում արեց, ու դրա արդյունքում նախագահ Նիքսոնը հրաժարական տվեց։ Մենք մեր մոտ լրատվամիջոցներով ազդարարումը կարգավորված չէ, թույլատրված չէ, ավելի ճիշտ, եթե ավելի կոնկրետ ասեմ։ Բանակի եւ քրեակատարողական հիմնարկներում ազդարարման համար առանձին կարգավորումներ չկա։ Ինչի պետք է լինի սրա համար առանձին կարգավորումներ, որտեղ նրանք չափազանց սենսիտիվ զգայուն ու իրենց բարդություններ ունեցող ոլորտներ են, որտեղ չեք հնարավոր չի, որ մեկ ձևով, մեկ սանրով այսպես է ծածկացնել բոլորին։ Ունենք նաև օրենսդրական բացեր քրեական օրենսգրքում եւ վարչական իրավունքների վերաբերյալ օրենսգրքում, ինչ առումով։ Միտեղ պաշտպանվում է, օրինակ քրեական օրենսգրքում փոխկապակցված անձին ու ազդարարին պաշտպանությունը տալիս, սխալման մկալող ազդարարին չի տալիս։ Վարչական իրավունքների վերաբերյալ օրենսգրքում հակառակ, սա կրկին, չգիտենք, օրենսդրական տեխնիկայի ամփոփության հետևանքի կամ ինչ, բայց դուրս է մնացել, լավ չի կարգավորված։ Գազդարի ամենից կարևորներից մեկը, պարզ է փոխկապակցված անձ ազդարարի հետ, ում պետք է դիմի պաշտպանության համար, եթե նա չի համարվում հանրային հատվածի աշխատող։ Օրինակի համար ենթադրենք, ես համարվում եմ հանրային հատվածի աշխատող, ես ազդարարը, իմ կինը ինչ-որ մասնավոր կազմակերպությունում է աշխատում, եւ իմ կնոջ հանդեպ, եթե իրականացվում է դիսկրիմինատիվ վերաբերմունք իմ ազդարարման պատճառով, պարզ է, թե այս կինում պետք է դիմի, իմ կինում պետք է դիմի պաշտպանության համար, որ մարմին չկա նախատեսված։ Դրանից բացի ազդարարի գաղտնիության ռեժիմի ընդհատման պայմանավորված ռիսկեր ունեն։ Այսինքն,
օրենսդիրը ասում է, որ ազդարարի գաղտնիության ռեժիմը կարող է ընդհատվել մեկ մարմնի որոշմամբ, եթե այդ մարմինը, որ այդ անձը անգամ կարող է որոշել լիազորած անձը տվյալ հանրային կառույցի, որ նա կարող է գտնել, որ եթե նա սուտեղ խոսում, ապա հոբիտ ասեց, ապա նա դադարեցնում է ազդարարի գաղտնիության ռեժիմը, կարող է դադարեցնել, բայց դա աբսուրդ է, չկա, սա հսկայականությունը, որտեղ մեկ մարմինը կարող է, բնականաբար մեկ անձը կարող է սխալվել, չկա այն safeguard, այն միջոցը, որը չեզոքացնի այդ ամեն ինչը, դա շատ կարևոր է, եթե մեկ երկու անգամ ունենանք այդպիսի վատ դեպքեր, ապա ոչ մեկ չի ցանկանա այլ ազդարարել բնականաբար, ապագայում առաջացող վնասների մասում պաշտպանություն չկա ներդրված ազդարարների հանդեպ, ենթադրենք ես այսօր ազդարարեցի, ամեն ինչ նորմալ գնաց, ովքեր մեղավորներ էին պատժվեցին, և 5 տարի հետո ես ցանկանում եմ գործի տեղափոխել, և ինձ հանդեպ արդեն դիսկրիմինատիվ վերաբերմունք է դրսևորվել, որտեղ ժամանակին ազդարարել եմ, ու չեն ինձ ընդունում աշխատանքի, ենթադրեմ, կոպիտ օրինակ եմ բերում, այս դեպքի համար չկա կրկին մեխանիզմ, որ ազդարարին ապագայում պաշտպանվի, ու վերջացնում ենք այստեղ իրապամարնի բլոկով, անցնում ենք դատական համակարգին, ամենի ցավոտ մասին, ուղղակի մի փոքր պատմական ռեկուրս անեմ, և դա պայմանավորված է ճիշտ ասած նրանով, որ օրերս Վորեն Բաֆետի մի հաղթահարության հանդիպեցի, որ ասում է, որ վատ մարդկանց հետ երբեք գործ մի արա, վատ մարդկանց հետ երբեք հույս մի ունեցի, որ կարող ես լավ արդյունքների ասնել, ու այս կապակցությամբ ուղղակի ուզում եմ բոլորը չեսնել Իսրայելի փորձը, Իսրայել պետությունը, որ կարողացավ այդքան պատմության ընթացքում վտանգներին մարտահրավերներին դիմանալ, ուներ հիմնականում մեկ պատճառ, նա հենց իր առահիմնադրման օրվանից ուներ անկախ և քաջ մարդկանցից բաղկացած դատական համակարգ, 5 հոգի էին այդ ժամանակ հենց գերագույն դատարանի անդամները, երկուսը գերմանական ծագումով հրեաներ, երկուսը անգլոսաքսոնական ծագումով հրեաներ, և մեկը ընդհանրապես ռաբի էր, ու դա հիմք եղավ, որ Իսրայելը ունենա անկախ դատական, ուժեղ անկախ դատական համակարգ, որով հիանում է բոլորը, սա ինչի եմ ես ասում, որովհետև մենք ունենք բոլորիս համար պարզը, որ մեր դատական համակարգը մնացել այն միայն իշխանության ճյուղը, որը շարունակում է չունենալ հանրային վստահությունը, այդ նույն դատական համակարգի ներկայացուցիչների լուր համաձայնությամբ տարիներ ի վեր տեղի ունեցած ապօրինություններ և կայացվել են դատական ակտեր, որոնք ընդհանրապես ոչ մի կապ չեն ունեցած արդարության օրենքի հետ, հիմա ինչ անել այսպիսի դեպքերում, ինչ ընդհանրապես կարելի անել, որ ինչ-որ մի կառույց գրեթե մեծամասնությամբ ամբողջովին մարդկանցից է բաղկացած, որոնք վաճառական հանրային վստահություն չեն բայց, կամ ալտերնատիվ կառույցներ են սկսում ստեղծվել, կամ ալտերնատիվ մեխանիզմներ, կամ փորձում ես մաղել, այսպես ասած, այդ մարդկանց, այդ համակարգը, որը արեց Սահակաշվիլին Վրաստանում, օրինակի համար թեստավորում մտցրեց, և թեստավորման արդյունքում իրենց դատավորների մի մասը, որոնք անգրագետ էին, ուղղակի չգնացին այդ թեստավորման և դիմում գրեցին, ազատվեցին, իսկ մի մասը, որը գնաց, այնտեղի անգրագետները մաղվեցին, մնացին գրագետները, ովքեր գրագետներից մի մասը կորոպացված է, մի մասը կորոպացված չէ, մենք գտնում ենք, որ պետք է դատական կորպուսը համալրվի նոր դատավորներով, որոնք մասնագիտացված կլինեն հենց կոռուպցիոն գործերի քննության ու բացառապես կոռուպցիոն գործերի քննության, մենք դա հավատում ենք դրան, մենք կարծում ենք, որ դա է լուծումը, մենք կարծում ենք, որ ցանկացած դատական ակտ, որը ցանկացած կոռուպցիոն գործի է վերաբերվում, պետք է արժանանա հանրային վստահությանը, որպեսի հնարավոր լինի կապիտալիզացնել հետագա բարեփոխումները ընդհանրապես, դրան բաց մենք տեսնում ենք խնդիրներ դատավորների նշանակման թափանցիկության և հրապարակայնության մեջ, որը զետեղված է դատական օրենսգրքում, կարող ենք սա մենք դրան ծանոթանալ, ուղղակի եթե խոսենք հիմա դրա ներկայությունների մասին, չափից շատ ժամանակ տևի, կոնցեպտուալ մակարդակով այսքան ես կնշեմ, դատավորների հայեցողական որոշումների սահմանափակումն է մեզ համար նաև մարտահրավեր, ինչին է սա վերաբերում, մա ենթադրենք պատրատեսակն ու պատրաչափը որոշելու համար, երբ որ դատավորին տրված է լայն հայեցողություն, նա ինքը կարող է, ինքը բնականաբար օրենսդրողին իրավունք ունի
ընտրել, որն է գտնում ճիշտ։ Սակայն սա ինքը բնականաբար ցանկացած discretion, ցանկացած հայեցողություն ինքը իրեն ենթադրում է կոռուպցիա ռիսկ։ Այս առումով պետք է համակ հայեցողական մոտեցման հնարավորությունները օրենսդրորեն մինիմալիզացվեն։ Եվ դրան գումարած օրինակի համար այսպեսի լավ ամերիկյան պրակտիկա կա, երբ որ ուղեցույցներ են ստեղծվում դատավորների համար սանկցիաների կիրառման առումով, որոնք ունեն խորհրդատվական բնույթ, սակայն որոնք իրենք հանդիսանում են այսպես ասած ցուցիչներ, թե ոնց կարելի է գնահատել կոնկրետ ինչ-որ դատավորի ճիշտ կամ սխալ լինել, պայմանականորեն ասենք ցուցիչներ։ Նաև դատական վիճակագրության վարում ենք առաջարկում ըստ դատավորների վճիռների, այսինքն կոնկրետ դատավորի հետ կապված, ցանկացած դատավորի հետ կապված ունենանք մենք կոնկրետ վիճակագրություն, ով իշխան գործ է քննել, ով կոռուպցիոն գործերի հետ կապված, ով իշխան է քննել, ինչ պատրաստեսակներ են տվել իրենք քննությունների արդյունքում եւ այլն եւ այլն։ Ու մեկ բան եւս, որ օրինակի համար մեծ Բրիտանիայում կա, դա կարող է լինել դատական նիստերի հերարցակում, որոնք վերաբերում են կոռուպցիոն գործերին, ուղիղ հերարցակում։ Դա կլինի դու ցանկացած ատյանում, առաջի ատյան վրա կլինի դու ծրաբեք, բայց օրենսդրորեն ամրագրվի, որ պետք է պարտադիր կարգով այդ գործերը ուղիղ հերարցակվեն, որը կրկին զսպաշարպիտի դեր կարող է կատարել դատավորի համար, ով որ ունի նպատակադրվածություն կայացնել ոչ արդարացի, ոչ օրենքին համապատասխան դատական ակտ։